Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատում դեմոկրատների ղեկավար Սթենի Հոյերը համերաշխությունն է հայտնել Մոսկվայում բողոքի ակցիաների մասնակիցներին, որոնք հանդես են գալիս հանուն արդարընտրությունների և պաշտպանում են իրենց ընտրական իրավունքները։ Կոնգրեսականը պաշտպանել է դեմոկրատական ազատ և արդարընտրությունների միջոցով վերականգնելու ձգտումը։ Հոյերը Ռուսաստանի իշխանություններից պահանջել է ազատել քաղբանտարկյալներին, դադարեցնել խաղաղ բողոքողների ձերբակալությունները և թույլ տալ ընդդիմադիր թեկնածուներին մասնակցել ընտրություններին, չխախտելով նրանց իրավունքները։ Իդեպ Ռուսաստանը մյուս պետություններից առավել հաճախ է հայտնվում Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի Թվիթերում։ Թբիլիսի և Բաթումի միջազգային օդանավակայաններում 2019 թվականի հուլիսին ուղևորը հոսքը 10%-ով կրճատվել է Ռուսաստանի թռիչքների ժամանակավոր արգելքի պատճառով։ Անցյալ տարվա հուլիսին Թբիլիսի օդանավակայանը սպասարկել է 430,000 ուղևորի, իսկ այս տարի 385,000-ի։ Բաթումի օդանավակայանը սպասարկել է 100,000 ուղևորի, մինչդեռ անցյալ տարի այդ թիվը կազմել է 111,000։ Թուրքական մարմարակղզում մի քանի օր է հրդեհներ են, որոնք մոխրի են վերածել կանաչապատ տարածքները։ Կայծակնային արագությամբ տարածվող կրակի պատճառով տարհանվել է մոտ 80 տան բնակիչ, սակայն հստակ թիվ չեն նշում, թե քանի մարդ է տարհանվել իրականում։ Ըստ լրատվամիջոցների 3 տուն ամբողջովին այրվել է։ Այժմ հրդեհաշիջման աշխատանքներ են տարվում, նշվում է, որ անտառը Թուրքիայի տարածքի մոտ 28%-ն է զբաղեցնում։ Հիմնական ջերմոցային գազերի արտանետումների ծավալը նախորդ տարի գերազանցել է ռեկորդը, դրանց ազդեցությունը գլոբալ տաքացման վրա 1990 թվականի համեմատությամբ ուժեղացել է 43%-ով։ Մթնոլորտում ածխաթթվական գազի պարունակությունը հասել է պատմության մեջ ամենաբարձր մեծությանը, ավելի քան 407 մասի 1 միլիոնի հաշվով։ 2018 թվականը պատմության մեջ մտել է որպես 4 ամենատաք տարիներից մեկը, ընդ որում մյուս 3 տարիներն են 2015-ը, 16-ը և 17 թվականները։ 2016 թվականը եղել է ամենատաք տարին դիտարկումների սկզբից ի վեր, որոնք սկսել են կատարվել 1800-ական թվականների կեսից։ Բացի դրանից, համաշխարհային օվկիանոսում ջրի մակարդակը ռեկորդ է գրանցել 7-րդ տարին անընդմեջ, այն ժամանակվանից ի վեր, երբ 26 տարի առաջ դրան սկսեցին հետևել արբանյակների միջոցով։ 1993 թվականից ջուրը բարձրացել է 81 մմ։